Արևմուտքի պատժամիջոցների գլխավոր թիրախները Ռուսաստանն ու Իրանը որոշել են միասին պայքարել միաբևեռ աշխարհակարգի երազանքներով ապրող Միացյալ Նահանգների ու այդ պետության դաշնակիցների դեմ։ Պաշտոնական այցով Թեհրան մեկնած Ռուսաստանի պետդումայի նախագահ Վյաչեսլավ Վոլոդինը հանդիպել է Իրանի մեջլիսի ղեկավար Մոհամմադ Բաղեր Ղալիբաֆի հետ։ Կասպից ծովով հաղորդակցվող երկու հարևան երկրների խորհրդարանների ղեկավարները ունեն միևնույն մտահոգությունը, ինչպես շրջանցել Արևմուտքի իրենց բնորոշմամբ ագրեսիվ քաղաքականությունը։ Այսօր մեր երկրների գլխավոր վտանգը պատժամիջոցներն են, ես դրանք կանվանեի ճնշող պատժամիջոցներ, որոնք ԱՄՆ-ն սահմանել է Ռուսաստանի և Իրանի նկատմամբ։ Մենք պետք է օգտվենք այս հնարավորություններից ու խորացնենք մեր երկկողմ համագործակցությունը։ Միացյալ Նահանգների և նրա արբանյակների կողմից մեր երկրների նկատմամբ կիրառած պատժամիջոցները միայն միավորում են Ռուսաստանին և Իրանին։ Մենք հասկանում ենք, որ պետք է նրանց դիմակայել միասին։ Գրեթե նույն քաղաքական ճակատագիրն ունեցող Մոսկվային ու Թեհրանին այլ բան չի մնում, քան միավորվել բոլոր ոլորտներում, տնտեսականից մինչև ռազմական։ Ռուս պաշտոնյան նաև Իրանի նախագահի հետ է տնտեսական կոլապսից դուրս գալու ելքեր փնտրել։ Էբրահիմ Ռայսին վստահեցրել է աշխարհաքաղաքական այս նոր իրողությունների մեջ ճիշտ ժամանակն է, որ ռուսներն ու իրանցիները տնտեսական ու էներգետիկ հարցերի շուրջ փոխշահավետ որոշումներ կայացնեն։ Իրանը պատրաստ է իր 80 միլիոնանոց շուկան բացել ռուսների համար։ Ավելի քան 40 տարի պատժամիջոցների բեռի տակ ապրող Իրանին արևմտյան աշխարհն այլևս չի կարողանում վախեցնել տնտեսական պատժամիջոցներով։ Հիմա Վաշինգտոնն ու Բրյուսելը փորձում են խանգարել Թեհրանին զարգացնել ռազմաարդյունաբերությունը։ Եվրամիությունը ամեն կերպ ուզում է ահաբեկչական ճանաչել Իրանի գլխավոր պաշտպանական կառույցը, իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը։ Թեհրանը զգուշացրել է Եվրամիության այդ քայլը կսպառնա Իրանի ժողովրդի ամբողջ աշխարհի անվտանգությանը։ Այսօր Իրանի արտգործնախարարությունը խոստացել է փոխադարձ սանկցիաներով պատասխանել։ Եվրամիության և Բրիտանիայի գործողությունները ցույց են տալիս, որ նրանք անկարող են հասկանալ ժամանակակից Իրանի իրողությունները և սխալ պատկերացում ունեն մեր երկրի իշխանության մասին։ Իրանը շուտով կհրապարակի Եվրամիությունում և Անգլիայում ահաբեկչություն քարոզողների և մարդու իրավունքները խախտողների նկատմամբ նոր պատժամիջոցների ցանկը։ Արևմտյան աշխարհը Բայդենի նախագահության առաջին տարում մեղմացրել էր քաղաքականությունը Իրանի նկատմամբ, շփման որոշակի կամուրջ էր ստեղծվել Վաշինգտոնի, Բրյուսելի ու Թեհրանի միջև, բայց դա մինչև ռուս-ուկրաինական պատերազմը։ Հիմա Կիևն ու Արևմուտքը Թեհրանին մեղադրում են ռուսներին զենք մատակարարելու, անվերապահ աջակցելու համար։ Հասմիկ Սերոփյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։